Հաշատրյանների համաշխարհային կենտրոն բարեգործական հասարակական կազմակերպության նախագահ, Միս և Միստր Աշխարհ միջազգային կազմ կոմիտեի նախագահ, Միս և Միստր Աշխարհ մրցույթ փառատոնի հեղինակ հիմնադիր, Միս Մոդել Աշխարհ, Թոփ Մոդել Աշխարհ, Միս Եվրոպա Ջունիոր ազգային գործակալությունների, ինչպես նաև մոտ 100 միջազգային մրցույթների մեծ արգո ժուրի անդամներ, թույլ տվեք շնորհավորել այսօրվա այս տոնիկապակցությամբ տոն, որը այսօր մեզ կպարգևի ջերմություն և բարիություն։ Ես շնորհավորում եմ նաև ձեր ամանորը, ցանկանում երջանկություն, առողջություն, հարստություն և խաղաղություն։ Այսօր ժուրի կազմում է աշխարհի լավագույն մոդել, Թոփ 30 Միս Մոդել Աշխարհի հաղթող Մարիկա Թունյանը, որը մեր ժուրի նախագահն է, ձեր ծափողջունը Մարիկային, որովհետև Մարիկայից մենք նոր ենք Հոնկոնգից վերադարձել, ինչպես նաև ժուրի կազմում է Mrs. Infinity, որը մրցանակակիր է դարձել կանարյան կղզիներում, պատկերացնում եք կանարյան կղզիներ, հեքիաթային մի աշխարհ։ Եվ ես մեր տղաներին եմ շնորհավորում, նրանք արժանացան Best Model Europa Դավիթը, որը ներկայացնում էր Ուկրաինան, Դավիթ, քեզ շնորհավորում ենք, իրոք արժանի եք, և Ֆիլիպին, որը իրավունք է ստացել մասնակցելու Mr. International-ին հավայան կղզիներում։ Շնորհավորում ենք։ Մեր աշխարհը հրճակ բռնցքամարտի չեմպիոններ, պրոֆեսիոնալ Արտուր Աբրահամով և Ալեքս Աբրահամը ունեցել են հեռախոսազրույց և խնդրել են, որ մենք իրենց անունից այսօր պետք է հանձնենք հատուկ մրցանակներ։ Շնորհակալություն, շնորհավորում ենք։